Sireli Miapam Hayrer, Sargavakner, Azgay Ishanutyan, Nergayatutishner, Yev Havadatsianner. Aysor mer yegegetsvo donatsutsin hamatsayn yev mer tvrevankin avantutyan hamatsayn meng nshetsink Surp Stepanos nakhavagay sargavakin don Գործ քարակելոցի մեջ շատ բարձ ու հստակ կերպով կներգայացվի Սուրբ Ստեփանոսը։ Ես պիտի ուզեի երեք հարելու մեջ խդացնել Սուրբ Ստեփանոսը որպես քրիստոնյական աշխարհի մեջ Իր արժանիքներով, իր իրակորձումներով մեծություն դարձած եւ պատմության ընթացքին ճարակայթով ներկայություն դարձած այս բարձ քրիստոնյան երեք հարերու մեջ առաջին Աստված սիրություն Սովորական հարչե զաստված սիրել Ինչպես Քրիստոս ինք ասավ Ով որ ինձի կհավատա թող յետևես գա Եկ քիչ առաջ երկեցինք աշակերտ Քրիստոսի Քրիստոսի աշակերտ ըլլալ կնշանակե հետևիլ Քրիստոսին։ Քրիստոսի հետևիլ կնշանակե Աստուծո որդվույն աշխարհ հերած արժեքներով, սկզբունքներով, ճշմարտություններով մեր կյանքը լեցնել։ Մեր կյանքը արժևորել։ Այսպես եղավ Սուրբ Ստեփանոս։ Սովորական հասկացողությամբ զասված միայն չսիրեց, այլ Աստուծո նկատմամբ ունեցած իր սերը կյանքի վերածեց, իր կյանքով արտահայտեց, հառնալով Քրիստոսի ճշմարիտ աշակերտ Ահա վասիկ Սուրբ Ստեփանոսի առաջին արժանիքը իր մեծության առաջին գնիքը Մտածենք այս մասին Միան շփվել հիշել նշել անցյալը սուրբերը յուրաքանչյուր սուրբի կյանքեն Մատկամ մգամ մեզի փոխանցված հիշենք Սուրբ Ստեփանոսը որպես ճշմարիտ աշակերտ Քրիստոսի մեզ մե յուրաքանչյուրը հոգևորական թե աշխարհական գոչված էին Քրիստոսի աշակերտ դառնալ ոչ սովորական իմաստով քրիստոնյա Քրիստոնեությունը մեզի համար պիտակ անուն չէ եղած այդ դարձած է կյանքի որակ աշակերտ Քրիստոսի մեր կյանքով երկրորդ արժանիքը Սուրբ Ստեփանոսին Քրիստոսի աշակերտ ըլլալով Քրիստոսին հետևելով իր կյանքը վերածեց ծառայության Աստված սիրություն կնշանակե
մարդասիրություն, ծարայասիրություն, այսինքն միայն մեր անսի ներբարնակի մեջ չբարփակենք մեր քոյությունը, մեր աստվածադուր արժանիքները, շնորհքները, ալփացվենք ուրիշին, դանք ուրիշին, այս է մարդասիրությունը, այս է քրիստոնեությունը, դալ ուրիշին, ծարայել ուրիշին, մեր մտքեն, մեր հոգիեն, մեր քսակեն, մեր կյանքեն։ Եվ այսպես եղավ Սուրբ Ստեփանոս ծարայեց ոչ սովորական իմաստով մարդոց սեղաններում, սակայն այդ բոլորի մեջ ինքը իր ոգին դրավ, իր կյանքը դրավ։ Երկրորդ պատգամը մեզ մեր յուրաքանչյուրին հոգևորական, թե աշխարհական, միայն չխոսինք ծառայության մասին, միայն թերատվություն չկատարենք, այլ մեր կյանքի օրինակով ծառայությունը գործնապես թարգմանենք դալով ուրիշին, աշակերտին, գարեկավորին, մեր թրացիին, մեր նմանին, դանք, ինչ որ գուտանք, չմոռնանք, որ Աստված մեզի տված է, ինչ որ ենք, ինչ որ ունինք, Աստված մեզի տված է, հետևաբար մենք Աստուծո մեզի տվածը պետք է ուրիշներուն հետ բաժնին, սիրով, ծառայական ոգիով։ Երրորդ, Սուրբ Ստեփանոս ինչպես քործք արաքելոցը կվկայի պարզ, խոնար անցներ, մարդկային պատմության մեջ մեծությունները, ճշմարիտ մեծությունները իրենց մեծությունը գերդած են խոնարության։ Այս առավոտ մեր եկեղեցվոն մեջ մենք կարդացինք Ավետարանին այն հատվածը, ուր Քրիստոս կսե, ամբոր իր անձը կբարձրացնե իր խոնարի, ամբոր իր անձը կխոնարեցնե, պիտի բարձրանա։ Ահա վասիկ ճշմարտորեն քրիստոնյա ըլլալու կերպը։ Այսպես կսավ Քրիստոս, և այսպես եղավ ինք իր երկրավոր կյանքի ընթացքին, Աստված երկնքեն խոնարեցավ երկիր, որպեսի Աստուծո որդին իր կյանքի օրինակով ցույց տա, թե մարդկային մեծությունը խոնարության մեջ է։ Այսպես եղավ Սուրբ Ստեփանոս խոնար, և այսօր Սուրբ Ստեփանոս այսպես կթելադրե մեզին, խոնար եղիք, ինչպես Քրիստոս խոնար եղավ, խոնար եղեք, ինչպես Քրիստոսի արաքյալները խոնար եղան, խոնար եղեք, ինչպես պատմության մեծությունները խոնար եղան։ Սուրբ Ստեփանոս այսօր մեզի գիշեցնե, թե մեր մեծությունը ոչ աթորով, ոչ քավազանով, ոչ վկայականով, ոչ թրամով, ոչ պարքով գրնանք երդել, այլ Աստված սիրությամբ, մարդասիրությամբ, ծարայելով, ծարայելով ուրիշին, հոն է մեր մեծության աղբյուրը, մեր մեծության առանցքը, մեր մեծության ճշմարիտ ճամփան։
Այսօր մենք որքան, որքան գարիկը ունինք մեր կյանքներս, Սուրբ Ստեփանոսներու, ոգևորական, թե աշխարհական. Սուրբ Ստեփանոսը խորհրդանիշ մն է, պատկան մն է. Այսօր ևս մեզի գսե Սուրբ Ստեփանոս, մենք Աստուծո մեզի տված արժանիքներով, շնորհքներով պետք է մեր մեծությունը գերտենք, Քրիստոսին հետևելով, մեր նմանը սիրելով, մեր ազգին, մեր հայրենիքին, մեր եկեղեցվով, ծառայելով, ահավասիկ սիրելի սարգավակներ, Սուրբ Ստեփանոսին պատկամը ձեզի, մեզի, մեր բոլորին, այսօր մեր կյանքներս գվաքսին ճշմարիտ մեծություններ ամեն դեր, մեր կյանքի բոլոր մարզերներս, մեր կյանքը այսօր անդարբերության, լուսանց կայնացումի, մագերեսայնության, դիրաբերդության ենթագայ է։ Մենք այսօր պետք ունենք այնպիսի մեծություններու, որոնք իրենց կյանքով, իրենց գործով օրինակ կդառնան ուրիշներուն, օրինակ, ինչպես Սուրբ Ստեփանոս օրինակ դարձավ, թարեր անցան ու թարեր դեռ անցնին, սակայն Սուրբ Ստեփանոս և պատմության բոլոր Ստեփանոսները մնացին ու պիտի մնան, որպես խորհրդանիշ, որպես հուշարար, որպես աններելի զանգակատուն ճշմարիտ մեծություններու։ Հետևաբար եկեք հետևինք Սուրբ Ստեփանոսին և մեր պատմության բոլոր Ստեփանոսներուն, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։